1990 թվականից առ այսօր DeLonghi ընկերությունը հանդիսանում է սրճեփների արտադրության մեջ բացարձակ առաջատարը։ Իտալական DeLonghi ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ին շարունակում է իր հաղորդումները եւ ամեն անգամ փորձում ձեզ ներկայացնել մարդկանց, որոնց հետ զրուցել իսկապես հետաքրքիր է, որոնք ասելիք ունեն եւ ամենակարևորը, որոնց առաջարկությունները կարող են նաեւ շատ այսպես կարևոր նշանակություն ունենալ մեր երկրի համար։ Իսկ այսօր բաց երեկոյի տաղավարում մենք իսկապես շատ ինքնատիպ ու հետաքրքիր հանձնարարությունների ենք հյուրընկալել։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանին, ով այսօր նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման բնապահպանության եւ գյուղատնտեսական հարցերով մշտական հանձնաժողովի անդամ է։ Մեր տաղավարում է նաև ձեզ քաջատանոտ արդեն Իսպանիայից եկած գործարար Գոր Ամատունին եւ այսօր մեր երյակը, հրաշալի երյակը սահմանափակում է նաև Բաց TV-ի վաղեմի բարեկամներից մեկը Արտակ Ղուկասյանը, ով այսօր Authentic Truth ընկերության գլխավոր տնօրենն է։ Այդպես է։ Այդպես է։ Մի խոսքով, այսպիսի կազմով մենք պիտի փորձենք ձեզ հետ բաց անկեղծ թափանցիկ զրույց ունենալ։ Պարոն Հարությունյան, ես ինչի ուզեցա, որ դուք հատկապես ներկա լինեք մեր այսօրվա հաղորդմանը, որտեվ երկու անգամ երբ Գոր Ամատունին հյուրընկալվեց Բաց TV-ին, նա շատ հետաքրքիր ծրագրեր առաջ քաշեց, որոնց մի մասն էլ առնչվում էր գյուղատնտեսությանը։ Եվ ես կուզենայի, որ Գորը մի քանի խոսքով նախ նորից խոսեր ներկայացնել այդ ծրագրերը, որից հետո մեծ հաճույքով կլսենք նաև ձեզ։ Ընտրեմ։ Խոսում ենք ծրագրի մասին, որը տալիս է հնարավորություն Հայաստանի Հանրապետության գյուղացուն ֆերմերին, դից ասենք, մեր ապրանքը դուրս հանի Եվրոպա։ Այո։ Մենակ Եվրոպայի չէ, Միացյալ Նահանգներ, Կանադա եւ այլն։ Ես թվում է պարոն Հարությունյանը շատ լսած կլինի այդ լիցենզիայի մասին Global Gap կոչվում է ու դա մի մեծ քայլ կլինի, որ մենք կարողանանք ամբողջ տանենք Եվրոպա։ Ես երկու բառով ասեմ, մի քանի օր առաջ խոսում էի Բարսելոնայի հետ, մեր հայերի հետ, որ այնտեղ ստեղծվի մեծ հայմայք, աշխատենք, փորձենք մի հատ խաչքար դնենք էլի Բարսելոնայում, դա մի տարի աշխատելու ենք, մի տարի այդ բյուրոկրատիան լինելու, այդքան գումար ենք ծախսելու, էլի մի հատ խաչքար ենք դնելու։ Դե ավելի լավ է այդ մի տարվա ուժերը մեր ծախսենք, բայց այնց անենք, որ Բարսելոնա կարողանա Հայաստանից 2-3 ձև ապրանք մտնի։ Դա կլինի ստեղի գյուղացիներին փրկություն իրոք։ Բայց այդ լիցենզիան նա արժի թանկ, պետական աջակցությունը պետք է։ Պարզ է։ Այդ ծրագիրն է։ Պարոն Հարությունյան, որքանով է դա իրագործելի։ Այսօրվա դրությամբ նախ ողջունել մեր հյուրերին եւ ձեզ եւ շնորհակալություն հրավերի համար եւ միանգամից անցում անենք կոնկրետ ծրագրի հետ կապված, ինձ թվում է հնարավորություն կունենանք եթերից դուրս էլ քննարկելու մանրամասն ինչ որ չհասցնենք եթերում, բայց այնուամենայնիվ, ասենք, նպատակը գաղափարը հնարավոր է իրականացնել, բայց մինչև կոնկրետ, ասենք, գյուղ մթերքը, գյուղ արտադրանքը հասցնել հեռավոր Բարսելոնա, մենք պետք է ուսումնասիրենք բոլոր հնարավոր ռիսկերը եւ ինչու՞ հնարավորությունները, որովհետեւ այսօր մենք գյուղատնտեսությունում ունենք խնդիր արտադրելու ինքնարժեքով ցածր, բայց մրցունակ մթերք, որպեսզի ոչ միայն տարածաշրջանային շուկաներում, այլ նաև Եվրոպա եւ առավել եւս օվկիանոսի ծայրում կարողանանք արտահանել ինստինկտյան արդեն լոգիստիկ խնդիրները ավելացնելու են ապրանքի արժեքը։ Եվ ես կուզենայի, որ ծրագրի վերջնական, ասենք, նպատակը
արտահանումը եւ գյուղացուն աջակցելը, ֆերմերին աջակցելը, ինչպես ասես մեր հյուրը, հարգարժան բիզնեսմենը, կարելի է դա անել ծրագրի երկրորդ փուլ, այսինքն առաջին փուլում ստեղծվեն բոլոր նախադրյալները, որպեսզի հանրապետությունում ֆերմերը, ագարակատերը, գյուղացին ունենա ազատ մրցակցություն եւ ինչու՞ չէ աջակցություն, հնարավորություն ստեղծելու այդ ամենը, որովհետեւ այսօր շատ խնդիրներ գյուղացին ունի լուրջ ֆինանսական, ինչու՞ չէ նաեւ բիզնես հոգեբանության խնդիր, պետք է օգնել, կառավարել այդ հարցերը լուծել, ստեղծել աշխատանքային հզոր, կարելի ասել մի հատ կազմակերպություն, ֆերմեր, բիզնեսմեն փոխադարձ համաձայնությամբ, ինչու՞ չէ նաև պայմանագրային փաստաթղթային հիմնավորումներով եւ դա կդառնա օրինակելի ծրագրերից մեկը եւ այդ դրանից հետո իմ կարծիքով պետությունը պետք է ունենա իր ուրույն դերը աջակցման իր գործիքակազմով մեխանիզմներով գնա, թե չէ մենք ասում ենք, որ լիցենզիան թանկ է, ընդունենք իմ իմացած տեղեկատվությամբ, ասենք թեկուզ 50,000 եվրո, բայց երբ որ ընդանում, եթե ճիշտ է, 30,000 չէ։ 30-ից մինչև 50,000 եվրո, եւ այսինքն մի ծրագիր ենք մենք ուզում ստարտանք, որ բավականին մեծ ներկայանալի ծրագիր է լինելու, բայց մենք այսօր մտածենք 30,000 եվրոյի մասին, որ պետությունը աջակցություն տա, ինձ թվում է պետությունն ավելի լուրջ աջակցություն պետք է հանդես բերի, ոչ թե այս պահին ֆինանսական, այլ գործիքակազմով, օրենսդրականով, թեկուզ դիվանագիտական կապերով, մյուսով, որ կանաչ լույս վառվի հայկական մթերքի հանդեպ, չկրկնվի այն, ինչ տեղի ունեցավ մի քանի օր առաջ Մոսկվայում, նմանատիպ քաղաքական սրացումներին արձագանքում է նաև շուկան։ Իսկ ինչ մնում է կոնկրետ փաստաթուղթ, լիցենզիան եւ իր վճարը, ինձ թվում է հետագայում այդ տեխնիկական հարցը կլուծվի։ Պարոն Ղուկասյան, ինչ որ բան ունեք ավելացնելու։ Ավելացնեմ մի երկու բան, ուրեմն հարցի բուն էությունը ինչու՞մն է կայանում, երբ որ փորձում եք զբաղվել գյուղատնտեսական մթերքի արտահանմամբ, զարգացած երկրների շուկա դուրս գալու փորձը բախվում է մի հատ խոչընդոտի։ Մեծածախ ձեռք բերողը հարց է տալիս, իսկ ինչ սերտիֆիկացիոն ունեք ընկերներ։ Շատ կոնկրետ իրանք ի նկատի ունեն, ինչպես հիշատակեց Գոռամատունին, Global Gap սերտիֆիկացումը, նո այդ հապավումը թարգմանվում է որպես լավ ագրոպրակտիկա, հա, այդպես եթե թարգմանենք, հա։ Ինչը ինքը իր մեջ ներառում շատ լուրջ հարցեր։ Թե ինչ պարարտանյութ պետք է օգտագործի գյուղացին, ինչ թունաքիմիկատներ պետք է կիրառի, ընդհուպ որ այ 500 մետրից ոչ հեռու պետք է սանհանգույց լինի, հա, այդ արտից։ Այդ բոլոր պահանջներին բավարարելու համար հարկավոր է իհարկե գյուղացուն թե ֆինանսապես, թե ինստիտուցիոնալ մակարդակով, հա, ինչ որ օգնություն ցուցաբերել, թե խորհրդատվական։ Ուրեմն մենք կատարել ենք նախնական հաշվարկ 10 տնտեսություն մի կոոպերատիվի մեջ միավորելու պարագայում եւ մոտ 100 հեկտար հող, հա, սերտիֆիկացնելու պարագայում, ընդ որում այդտեղ արկա է եւ սառնարան գյուղմթերքի համար եւ ջերմոցներ, այդ ամեն ինչը իրար հետ 10 տնտեսության 100 հեկտարի պարագայում արժի, ինչպես հիշատակեցին ընկերները, 50,000 եվրո տարեկան։ Հայաստանում արկա է շուրջ 140,000 ընկերություն, տնտեսություն, ներողություն, գյուղատնտեսություն, դրա պարագայում ասենք տարեկան ծախսը կազմելու է 700 միլիոն եվրո, բնականաբար դա չենք ակնկալում, որ պետությունը վճարելու է տարեկան 700 միլիոն եվրո, բայց գյուղացիք իրանք են ունենալու այդ գումարը, երբ որ կարողանան իրանց 4 հատիկ սամիթը վաճառել 1 եվրոյով, ոնց որ դա գնում են այսօր Եվրոպայում։ Այսը Պարոն Ամատունին ուրեմն ուղում մցրեց երեկույթին 1 եվրոյի նկատի ունեմ մեծածախ գնորդին տալու, հա։ Ինքը իհարկե գնում է երեկույթով սուպերմարկետից։ Լավ է, որ դուք ասում եք մեկ 4 ճյուղ սամիթը այսքան եվրո եւ արտահանել եւ տեսեք, բայց այսօր եկեք անկեղծ լինենք եւ շիտակ, որ այսօր մենք հանրապետությունում արդեն խնդիր ունենք 4 ճյուղ սամիթ աջակցնելու եւ գլոբալ
էկոլոգիական խնդիրներ մենք այսօր ունենք եւ ընդհանրապես արդեն բոլոր առումներով ինչու՞ չէ մշակման ագրոտեխնիկայի, ձեր ասած պարարտանյութի, թունաքիմիկատների, այս ամբողջ կոմպլեքս գյուղատնտեսական հենց գյուղատնտեսություն որ կոչվում է, ոչ թե սկսում է հողից ավարտում վերջնական արտադրանքով եւ այդ ընթացքում էլ այդ ամբողջ իր ամեն մեկը մի լուրջ խնդիր ունի։ Դրա համար ես ասեցի հիմա էլ կրկնում եմ, որ տեսեք դուք առաջարկում եք շատ լավ է կոոպերատիվի գաղափարը ոչ միայն տնտեսության ձև, այլ նաև համախմբման կոլեկտիվ աշխատելու եւ միահամուռ դժվարությունները հաղթահարելու եւ հաջողությունները իրար հետ կիսելու։ Ընտիր գաղափար է, բայց այդ գաղափարը իրականություն էլի կդառնա, ես ասում եմ, մեկ գումարած մեկ բանաձև։ Կրկնում եմ, մենք պետք է նախնական ստեղծենք նորմալ ձև օրինակելի տնտեսություն, որի շուրջը կսկսեն զարգանալ ծովի ալիքի նման տարածվել մնացածը, հետո նոր կրկնում եմ առանց այն էլ պետության հնարավորությունները այսօրվա դրությամբ խիստ սահմանափակ են։ Նաև ինչու՞ չէ, տեսեք, մենք ասում ենք շատ լավ Եվրոպա արտադրենք, արտահանենք, եվրոպացին ուտի լավ Հայաստանի օրգանապես կարելի ասել լավ սննդամթերք է, գյուղմթերք է, բայց նաև եկեք ես խնդրում եմ որպես պետական մարդ, ես այս հարցը միշտ բարձրացրել եմ, հիմա այն կրկնում եմ, մենք ունենք նաև կոնկրետ արդեն հանրապետությունում պարենային ապահովության, պարենային անվտանգության խնդիր։ Ինչու՞ չէ նաև ձեր ծրագրում պետք է նշվի հաշվի առնում են այն ուղղությունները, որտեղ որ մենք ունենք պարենի, կարելի ասել, մթերքի ավերծուկ, որ այդ ավերծուկի շուրջ աշխատենք, որակը բարելավենք եւ ձեր ասած արդեն ինքը սերտիֆիկացվի, որպեսզի Եվրոպայի համապատասխան շուկայում ինքը ունենա։ Ուզում եք ընդունեք, ուզում եք մեկ ընդունեք, այստեղ նաև շահ կապվում է գիտականը, գիտակրթականը ու ամեն ինչը պետքա միահամուռ լինի, որովհետև հենց այնպես դու չես կարող սերտիֆիկացնես։ Այս սերտիֆիկատի բաղադրիչ մասերից մեկը ոչ միայն օգտագործվող թունաքիմիկատ, պարարտանյութ, սերմացու, այլ նաև քո աշխատուժը, մասնագիտական կարողությունները, ովքեր են խորհրդատուներ, ովքեր են գյուղատնտեսները եւ այլ բազմապիսի։ Էլ եմ կրկնում, լավ ընտիր գաղափար է, անձամբ ես ասում պատրաստ եմ համագործակցելու իմ իրավասության հնարավորության սահմաններում աջակցելու, բայց խնդրում եմ իմ հետ աշխատելուց հաշվի առնեք, որ իմ համար առաջինը Հայաստանի Հանրապետությունն է, Հայաստանի Հանրապետության ժողովրդի պարենային ապահովությունն է, հետո նոր մնացածը։ Պարոն Հարությունյան, իհարկե ես լավ հասկանում եմ, դուք ի վերջո պետական չինովնիկ եք, փորձագետ, ազգային ժողովի այսօր փոխնախարար նախկին, այդպես որ դա շատ հասկանալի է, բայց ես մի ինչպեսի հարց եմ տալիս, պարոն Համոդյանի, ձեզ հատկապես։ Դուք հասկանում եք իմ ինչ իրավիճակ է հայ-ադրբեջանական սահմանին, այդ լարվածությունը։ Դա ինչպես կարող է ազդել մեր տնտեսության, հատկապես գյուղատնտեսության ոլորտի վրա։ Նույն հարցին վերադառնամ, պարոն Հարությունյանը շատ ճիշտ է, որ դա կոմպլեքսային ծրագիր պետք է լինի։ Նես որ այդ լիցենզիան բերեցինք, տվեցինք ու ամեն ինչը լավացավ, չէ՞, դες բան չկա։ Իհարկե, դա կոմպլեքսային է, շատ մեծ կոմպլեքսային ծրագիր է։ Դա կարող է անել մենակ կոոպերատիվները, հնարավոր չի մի ֆերմերը այդքանը հայերեն ասած այդքանը ձգի, չի կարա։ Պետք է շատ լինեն, կոոպերատիվ լինի, հա։ Ու պատերազմի վիճակը ձեր հարցին պատասխանեմ, ինչքան շատ մենք ունենանք շուկաներ, հնարավորություններ տարբեր տանելու, այդքան մեր անվտանգությունը ավելի բարձր է։ То есть դա բարձման է, չէ՞, հիմա եթե նույն Բարսելոնա մենք պարոն Հարությունյանը ասեց, որ հա, այնտեղ ապրանքը ավելի թանկ է, բայց լոգիստիկան է թանկ։ Իհարկե լոգիստիկան թանկ է, բայց դա իմաստ ունի, որ Япոնիա է հասնում լոգիստիկան նայեք, Япոնիա հասնելուց մեր ապրանքը ինչ էլ, բայց այնտեղի գինը արդեն ձեռ է տալիս։ Նույնը ոնց որ Մոսկվա է հասնում, չէ՞, գինը ձեռ է տալիս, այնտեղ հասնում, այնտեղ թանկանում է ապրանքը, ստեղի համեմատ։ Ասենք ֆուրը ես գիտեմ արժի մոտարապես $2000-2200 ստեղից Մոսկվա, որ հասնում է։ Դա այդքան գնի վրա չի ազդում, բայց մենք ունենք տարբեր ճանապարհներ, մենք բրցնում ենք Լարսից, դա շատ կարևոր բան է։
լարսը թող լինի, իհարկե։ Բայց նես որ ամարձուն եկավ հանգարց ու մենք մնացինք։ Չէ, մենք ունենում ենք փոտի պորտը, մենք կարողանում ենք ուրիշ ձև գնանք։ Կարևորը դա է, պատերազմի ժամանակ կարևորը ճանապարհներն են։ Համավիտ եք, պարոն Ղուկաս։ Միանշանակ ձեր թույլտվությամբ ավելացնեմ հետևյալը, իհարկե ես ընդունում եմ պարոն Հարությունյանի տեսակետը, պետական մտածելակերպը, այստեղ բիզնեսի մոտեցումը գիտեք որն է, թող իշխանությունները մեզ չխանգարեն, ուրիշ բան չենք ուզում։ Հա, հիմա մեր մոտեցումը սա է, մենք պետք է գյուղացու մոտ մրցենք պետության հետ։ Կոպիտ ասած ոնց որ ես ու Գոռամատունին մի կողմից եւ պարոն Հարությունյանը մյուս կողմից, հա, մենք պետք է մեր ծրագրերով մրցենք գյուղացու մոտ։ Գյուղացին պետք է ընտրի, որն է իրան ձեռ տալիս, հա, ազատ մրցակցության գաղափարը։ Հո մենակ ապրանքի շուկայում չի մրցակցությունը, չէ, ծրագրերի շուկայում էլ է այդ նույն մրցակցությունը։ Առաջարկենք, սա, ինչ ենք մենք առաջարկում գյուղացուն, մենք ասում ենք հարգելի գյուղացի, դու վաղը, ասենք, դու ստանում ես այսօր քո մի քառակուսի մետրից, ասենք, $50 եկամուտ։ Դու վաղը կստանաս $150 եկամուտ։ Դրա համար այսօր ծախսվում է այս գումարը, մասնակի ինքը կդնի, ասենք, $1000, մասնակի, չգիտեմ, բիզնեսը կավելացնի իր կողմից $1000, հա, վաղը դու կունենաս այս հնարավորությունը։ Եվ մյուս կողմից ասենք թող այդ նույն գյուղացին գնահատի, թե ինչ է իրան առաջարկում պետությունը։ Պետությունը գիտենք իրան ինչ է առաջարկում է սա, ինչ որ վարկավորում, ջերմոց կառուցելու համար, հիմա արդեն սառնարան հիմնելու համար, հա, ինչ որ տոկոսների զեղչ է նախատեսում, ինչ որ արտոնյալ պայմաններ եւ այլն, թող գյուղացին ընտրի, թե ինքը ինչով է զբաղվելու, սրանով թե նրանով։ Լավ, մինչ հաջորդ հարցս ես առաջարկում եմ կարճատև, շատ կարճատև դադար 10-12 վայրկյան եւ շարունակենք։ Խնդրեմ։ 1976 թվականին միկրոպրոցեսորով համալրված աշխարհում առաջին հայելային ֆոտոխցիկն արտադրում է Canon ընկերությունը։ Ճապոնական Canon ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը եւ հիշեցնեմ, որ բաց երեկոյի տաղավարում հյուրընկալել ենք գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանին, գործարարներ Գոր Ամատունուն եւ Արտակ Ղուկասյանին։ Պարոն Հարությունյան, քանի դեռ չեմ մոռացել, մի այսպիսի հարց, որպես արդեն ազգային ժողովի փորձագետ եմ ձեզ դիմում։ Ինչու փակվեց Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը եւ որքանով է դա ճիշտ։ Ես ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, որ գյուղատնտեսության նախարարությունը ճիշտ է կառավարության որոշումով կամ համապատասխան գործընթացով միացավ էկոնոմիկայի նախարարությանը, բայց այնուամենայնիվ ընթացքը ցույց է տալիս, որ չարտարացրեց։ Դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, եւ որպես նախինում աշխատած եւ փորձագետ եւ ընդհանրապես հետագայում էլ երկրի կապված բոլոր խնդիրներ ժամանակավրեպ էր եւ հաստատ գյուղատնտեսության նախարարությունը պետք է ոչ թե փակվեր, այլ գուցե միանար ջրային տնտեսության կոմիտեին կամ ինչ որ հզոր կառույց պետք է ստեղծվեր իր մարզային շրջանային կառույցներով, որ գյուղացին, ագարակատերը, ֆերմերը չմնալ մենակ հողի եւ խնդիրների հետ։ Ներքևից բոլոր խնդիրները պետք է վերհանվեն, վերլուծվեն, օպերատիվ կապը ապահովեր, նույնիսկ ամենժամյա, ոչ թե ամենօրյա, եւ վերևից արդեն ճիշտ որոշումներով, ճիշտ ինֆորմացիայի արդյունքում դուք ունենաք ճիշտ որոշումներ կայացնելու հնարավորություն։ Իսկ եթե կապը կտրված է, այլ դրա մասին խոսել ժամանակ ծախսելը անհնարին է։ Պարոն Ամատունի, ձեր կարծիքը։ Իմ կարծիքն է, որ գյուղատնտեսություն, պարոն Հարությունյանը դա ինձանից շատ ավելի հասկանում է իհարկե գիտի, բայց իմ կարծիքը սուբյեկտիվ, որ իրոք սխալ էր դա։ Ես ունեմ համեմատություն Սփյուռքի նախարարության հետ, որ դարավ դեպարտամենտ նա փլուզվեց, ուղակի փլուզվեց։ Այնտեղ նախարարություն չկա, այնտեղ նենց բաներ են կատարում։ Հիմա էլ դեպարտամենտն է փլուզվել։ Հա, 3-10 հոգի հանեցին, կներեք, էլի մի քիչ թեմայից ես դուրս գամ, 3-10 հոգի հանեցին։ Այդքան որ ասում էի, աշխատանք չկա, աշխատանք, նույն բանն է գալիս։ Դա պետք է լիներ նախարարություն, ոնց է գյուղատնտեսության նախարարությունը։
Պետք է հզոր կազմակերպություն լինի։ Այսինքն գտնում եք որ սխալ էր գյուղնախարարությունը փակելը։ Ես գտնում եմ որ Պարոն Ղուկասյան, Գիտեք, ես մի քիչ այլ կողմից մոտիկանամ, կարևորը որ հարցով զբաղվեն բանիմաց էներգիչնի մարդիկ, հա, հիմա անունը իրա կլինի նախարարություն, իրա անունը կլինի դեպարտամենտ, զբաղվեն կոմպետենտ, բանիմաց եւ էներգիա ունեցող մարդիկ, որոնք որ պատրաստ են հարցին տալ լուծում, անունը դրեք ոնց։ Ցավոք ասենք միշտ չի որ տենց է լինում, հա, բայց հուսանք որ կհասնենք դրան։ Միշտ չի որ դեպարտամենտը ունի նախարարության ֆունկցիաները, к сожалению, այդա է խանգարում։ Պարզ է։ Հիմա տեսեք, պարոն Արությունյան, ուզում եմ այս հարցին նախ դուք պատասխանեք, հետո մեր նաև միշյուրերը։ Այսօր ռեալ ինչ իրավիճակ է մեր գյուղատնտեսության ոլորտում։ Ցավալի է, բայց մենք այսօր մեր երկիրը այնպես իրավիճակում է գտնվում, որ ես չէի ուզենա ասել, որ թույլ է, վատ է, որովհետև փաստացի մենք պատերազմի մեջ ենք։ Այսինքն թիկունքը միշտ պետք է ուժեղ լինի եւ թիկունքից միշտ պետք է դրական նամակներ, մեսիջներ գնան դեպի ռազմաճակատ, դեպի ֆրոնտ, առաջնագիծ։ Բայց հիմա անընդհատ այստեղ էլ ասենք վատա, ճիշտ չի, բայց այնուամենայնիվ թող թեկուզ զինվորը բոլորը ճիշտ տեղեկատվությունը ստանան մեզանից, որ իրանք էլ զգան, որ հայրենիքը պետքա պաշտպանվի եւ այստեղ էլ հասկանան, որ հայրենիքը չեն պաշտպանում միայն զենքով, հզոր տնտեսություն է մեզ պետք, ժամ առաջ պետք է բոլոր գունային տարանջատումները դնեն մի կողմ եւ փորձեն մարդկանց ընդգրկել կոնկրետ աշխատանքներում, տարբեր աշխարհներում, որոնք որ հայրենանվեր են, հայրենասեր են եւ պատրաստակամ են գիշեր-ցերեկ աշխատելու հանուն մեր երկրի հզորացման։ Կոնկրետ մնացած իրավիճակ ինձ թվում է պարոն Ղուկասյան բոլորն էլ հայտնի չեմ ուզում ինչ-որ կրկնեմ, որ սա այսպես է, նա այնպես է։ Պարզ է, բայց ես ուզում եմ լսել նաև մեր մյուս հյուրերի կարծիքը, պարոն Ամատունի։ Գիտեք, ես համեմատում եմ եղածը ու հիմա, իրոք մեծ աշխատանք է տարվել։ Այս 2 տարվա համար մեծ աշխատանք է տարվել։ Ասենք, ես չգիտեմ խորհրդային միությանից փլուզվելուց հետո ինչ-որ ռեսպուբլիկա, որտեղ այդքան բան են փորձում աջակցել։ Հա, իհարկե կան բացթողումներ կան բան, բայց աջակցում է պետությունը։ Այդում են 50% վերադարձնում։ Ռուսաստանում, Ուկրաինայում, Ուզբեկստանում չկա տենց բան։ Որ բացում ենք պարնիկ, հա, ինտենսիվնի պարնիկի սադե ինտերգենսիվնի։ Ջերմոցները։ Հա, պետությունը 50% վերադարձնում, տենց բան չկա ոչ մի ռիսկ։ Մենք անում ենք այդ քայլերը։ Առաջ դա մեծ գործ է։ Իհարկե անելու բան ահռելի շատ կա, որ պետք է անենք։ Դեռ բայց աշխատանք կա ու տարվում է տեսնում ենք։ Պարոն Ղուկասյան, Ես կոնկրետ օրինակի վրա փորձեմ ներկայացնել այդ իրավիճակը։ Տեսեք, ասենք Ծիրանի օրինակը վերցնենք, հա, հիմա արդիական է այդ թեման։ Գյուղացին 300 դրամով հանձնեց իր Ծիրանը Սառնարանի տիրոջը։ Սառնարանի տերը վերցրեց, դա ծախսեց մոտ 150 դրամ յուրաքանչյուր կիլոյի վրա, արկղներն է, շարելը, դասավորելը, էլեկտրոէներգիան Սառնարանի, հա։ Գինը դարավ 450։ 50 դրամ ծախսեց ճանապարհածախսի վրա, հասցրեց Մոսկվա։ Ինքնարժեքը դարավ 500 դրամ։ Մոսկվայում նա դա հանձնում է 100 ռուբլով, մեծածախ։ Ռուբլու կուրսը 6.7 էր մոտավորապես, այսինքն 670 դրամ, 500 ինքնարժեքն է նստել։ 670 դրամով մարդը հանձնում է։ Այսինքն իրան մնում է 170 դրամ մի կիլո ծիրանից։ Հիմա բնականաբար, երբ որ մի օր էլ իրան ինչ որ մեկ ասի, որ գիտես ինչ կա, մեր մեծածախ շուկայում դու քո ծիրանը չվաճառես, այդ մարդը կարող է եւ սննկանա, որտեվ իր շրջանառու կապիտալը միանգամից այնտեղ 0 է դառնում։ Այդ ծիրանը դառնում է ջեմ, նեխած ջեմ, հա, ինքը ստիպված դա դենակցում։ Ես լուծումը տեսնում եմ հետեւյալում, որ մենք կապված չլինենք, գիտեք չէ՞ որ Հայաստանի հիմնական սպառման շուկան դա Ռուսաստանն է գյուղմթերքինը, հիմնական։ Մենք գամված չլինենք այդ ոչ կայուն, անկանխատեսելի շուկային, հա, ունենանք ելք դեպի զարգացած ցիվիլիզացիայի ներքո, հա, արդեն գտնվող երկրները, այդ սպառման շուկաները, ընկերներ, միանգամից այդ հարցերը լուծվում է։ Քեզ ոչ ոք չի ասի, գիտես ինչ կա, ես ադրբեջանցի եմ, 1000 ներողություն, դու հայ ես, իմ շուկայում
չվաճառես ու չհետա տես բան այնտեղ չկա եւ չի կարող լինել, խնդրեմ պարոն Ամատունին էլ կհաստատի դա։ Որտեղ Իսպանիայում հանգարց մեկը տենց բան ասա։ Բացառվում է էլի։ Այ ես ելքը դա եմ տեսնում եւ դրա համար այ հենց դա է, ինչի ենք մենք շեշտադրումը կատարում global gap սերտիֆիկացման վրա։ Առանց դրա եվրոպական մեծածախ առևտրականը քո չի շարունակում խոսակցությունը։ Ինչ սերտիֆիկացում ունեք։ Մենք դե այնտեղ ISO 9001 բան լավ։ Մենք ձեզ կզանգահարենք։ Հաստատ կզանգահարենք։ Պարոն Համատունի, դե դուք երկար տարիներ ապրել եք Եվրոպայում, Իսպանիայում եւ գիտեք իսկ ռեալ իրավիճակը։ Այն բոլոր նախագծերը, ծրագրերը, որոնց մասին դուք մեր նախորդ հաղորդման ժամանակ էլ խոսեցիք, այսօր էլ արդեն պարոն Հարությունյանի հետ հանդիպելուց հետո տեսնում եք ռեալ իրավիճակ զարգացման, տեսնում եք, որ կարելի է ի վերջո այդ բոլոր նախագծերը կյանքի կոչել։ Գիտեք, ուրեմն նույն Իսպանիան, նույն Եվրոպայի ցանկացած երկիր, այն երկրներն են, ձեզ ոչ ոք չի խանգարելու։ Դուք արեք, դուք սկսեք։ Մենք չենք խանգարի, այնտեղ միշտ տենց է։ Հիմա եթե մենք ստեղ քայլեր անենք, այն անգամ էլ ասեցի, որ դիվերսիֆիկացիա ռինկը, դա նշանակում է պետական անվտանգություն։ Եթե մենք մեր քայլերը անենք, աշխատենք, մեծ ծրագիր մի հատ անենք։ Ես այն ժամանակ էլ ասեցի, որ եթե պետք են սպეციալիստներ բերենք, բան անենք, ես պատրաստ եմ ինքս ֆինանսավորեմ։ Որ գան այդ սպециալիստները, որ հոսան բան լինի, այն որ ասում խելքի տանք։ Ու հետո սկսենք անել Եվրոպա։ Ռուսաստանը ամեն ինչ կարա լինի, ճիշտ է ասում պարոն Ղուկասյանը, Ռուսաստանում ամեն ինչ կարա լինի ցանկացած վայրկյանում։ Ու հազար անգամ եղել է։ Բոլորս էլ ինչքան են գումար կորցրել Ռուսաստանում, որ փողը փոխվում էր, ուրբաթ-օրերի գնացում են երկու շաբթի բանը փողը ուրիշ է լինելու փոխել հնարավոր։ Հիշում եք այդ պատմությունը։ Ամենաանկայուն, ամենաանստաբիլ, որ ցանկացած ժամանակ մի բան կարա լինի, դա։ Մեզ պետք է ստաբիլ շուկա։ Այո, Եվրոպայում։ Ուրեմն սա այն դեպքերից մեկն է, որ ես նախ շատ ուրախ եմ ու հպարտ եմ, որ մեր հայ քաղաքացիները, կայացած բիզնեսմենները այսօր եկել են եւ ուզում են ներդրում կատարեն հանրապետությունում եւ իրավիճակային հարց կարգավորեն։ Այստեղ իրոք պետության դերը արդեն մեծ է։ Պետությունը պետք է անմիջապես ազդանշան տա, ընդունի, այն որ ասում է ձեռքից բռնած տանի անմիջապես բոլոր տեղերը ցույց տա եւ ռեալը ներկայացնելով նաեւ այնպես չանեն, որ մարդիկ հիասթափվեն։ Ուղղակի ճիշտ ասեմ, որ գիտեք, սա մեր երկիրն է, մի քիչ ավելի քրտնաճան աշխատանք է պետք, մի քիչ ավելի ներդրում է պետք։ Եվ բիզնեսմենին օգնելով եւ ինչու՞ չէ նաեւ Եվրոպայում երկար ժամանակ ապրած բիզնեսմենին բացատրել նաեւ, որ մեր Հայաստանում այսօր իրավիճակը այլ է, ժողովրդի վիճակը այլ է եւ գիտեք ինչ, որոշ եվրոպական օրենքներ, սկզբունքներ այս պահին նամանավանդ պատերազմով երկրում դառնում են 0 Եկեք առաջնայինը եւ որպես բիզնեսմեն եւ հայ նպաստենք մեր երկրի հզորացմանը, այդ թվում գյուղատնտեսության զարգացմանը, կրկնում եմ, ես պատրաստ եմ թեկուզ իմ չնչին հնարավորությամբ, ինչով որ ձեզ կարող եմ օգտակար լինել, անկեղծ լինել ձեզ հետ։ Բայց ուզում եմ մեկ բան վերապահել, որ տեսեք, ասում ենք Եվրոպա, Բարսելոնա, Գերմանիա, Ավստրիա Եվ նաև ասեմ, տեսեք Ավստրիայի զարգացման հիմնադրամը, այս էլ որ երրորդ տարին է հանրապետությունում ծրագիր է իրականացնում օրգանիկ գյուղատնտեսության զարգացման համար։ Եվ այդ սերտիֆիկացման խնդիրն է լուծվում որպես օրգանիկ պրոդուկտ արտադրան գնալու եւ նաև կար մեկ լավ ծրագիր, որ ընդհանուր պետք է ստեղծվեր առնպրոդուկտ։ Այսինքն մենք ընդհանուր այդ պետության, տեսեք գյուղատնտեսության նախարարությունը անունը կդնենք, թե ինչ եք դնելու այստեղ է պետական քաղաքականությունը, որպեսզի այդ ամեն ինչը հայկական արտադրանքը մեկտեղվեր, որ հետագայում արդեն ձեր ասած շուկան դիվերսիֆիկացվեր։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության հետ կապված շուկայի, լավ օրից չէ, որ մենք այսօրվա դրությամբ մեր հիմնական ապրանքը փառք Աստծո գոնե հնարավորությունը Ռուսաստանի Դաշնության թեկուզ ինչ որ ձեր ասած վայրի վերումներով, բայց այնուամենայնիվ գոնե կա։ Աստված մի հարացը, եթե դա չներ, բացարձակ մենք խնդրի մեջ։ Ուրեմն եկեք եղածը պահպանենք
եղածի վրա զարգացնենք։ Եվ նաև հաշվի առեք, տեսեք, եթե մենք միավորներով վերցնենք Բարսելոնում մեր սպյուրքը եւ Ռուսաստանի Դաշնությունում մեր սպյուրքը, տեսեք, հենց մեր Ռուսաստանի Դաշնությունում ապրող հայերը, այսինքն մոտակա սպյուրքը ցույց տվեց իր համախմբվածությունը եւ ես կուզենայի ոչ թե պահից ելնելով արձագանքեն իրավիճակին, թեկուզ իրան հետ կապված խնդիրը, քանի որ մենք գիտենք արկախ ենք միշտ մեր ճանապարհները փակ են, մենք շրջապատված ենք գիտեք չագեշտավոր ինչ կարգի հարևաններով, պետք է ինչ անեն դրսի ապրող ցանկացած հայ քաղաքացի պետք է հայ ազգությամբ մարդը լինի երաժիշտ, ֆուտբոլիստ, գիտնական, ով ուզում քաղաքական գործիչ լրագրող, իրանք մտածեն ոչ թե իրավիճակից դուրս գալով, այլ մինչև իրավիճակը փորձեն իրենց հնարավորությունները կոնկրետ ուղղվածությամբ ուղղել դեպի մայր Հայաստան, որովհետև միևնույն է, այս կղզյակն է, որ պայքարելու է, հազարամյակներ պայքարելու է, էլ մի քանի հազարամյակ էլ պայքարելու է, հայկական բրենդի օջախը Հայաստանի Հանրապետությունը պետք է մեկտեղվի։ Տեսեք Տաուշի դեպքերի գործողությունը հետ կապված անմիջապես արձագանքը եղավ, աջակցել ֆինանսապես, տեխնիկապես, վարչապետն էլ ասաց, որ ուղղվածությունը մեկտեղեք ֆինանսական, որպեսզի այստեղ խնդիրները կարողանան լուծել։ Դա պետք է ոչ թե իրավիճակից ելնելով լինի, կայուն հոսք եւ մարդկային ուղեղներով, հնարավորություններով ժամանակ առ ժամանակ եւ իրենց երեխաներով բերել դաստիարակելով հայրենիքի հողը, հոտը համը զգալով եւ ինչու՞ չէ կուր համագործակցությամբ։ Մենք իմ ամենացավալի թեմայներից մեկի մասին է հիմա խոսքը պարոն Հարությունյանն ասեց ներգաղթի։ Ես էլի վերադառնում։ Հայրենիք վերադառնանք, հայրենիքի հողը։ Մենք երրորդ անգամ արդեն հանդիպում ենք պարոն Ուղուշյան, այս խնդրը ես հաբարձացնում եմ, երեկ շատ ուրախացա, իրոք Սփյուռքի դեպարտամենտը ջախջախվեց, 10 հոգի աշխատանքից դուրս հանեցին։ Հիմա 20 ընտանիք մենակ ինձ դիմել են, որ օգնեմ իրանք ստանան անձնագիր հայկական, իրանց ատկազ են անում, բոլորին ատկազը։ Ենգի բարվի աղջիկը ստեղ է։ Այո։ Լեոնիդ Ենգի բարվի, հայտնի մեր, այո, ատկազ։ Այդ աղջիկը երեխեքին տանում է Արարատ սար, փոքրիկ դրոշներ բանանում, ասում է երեխեքին, որ միշտ որ նայեք Արարատ սարին, իմացեք այդ ձեր փոքր Հայաստանի դրոշը տեղ կա։ Մի հայրեն ասել, հայրեն չէր խոսում այդ կինը, աղջիկ կին, հայրեն չէր խոսում, սիրել է, եկել է իրան ատկաս։ Հասկացել է իր հոր հայրենիքն է, իր նախնիների հայրենիքն է։ Դուք հասկանում եք, կհիշեք 80 թվերին Գարիկ Կասպարովը եկավ ստեղ, բան էր ուզում, պրոպիսկա հայրը ոնց է, գրանցում էր ուզում, չտվեցին, հետո սահքյանքներս հետևից ելած ասում են, բայց հայ ես, չէ, բայց հայ ես։ Երկու սենյականոց բնակարան էին ուզում, Երևանի ցանկացած հատվածում, ես այն ժամանակ սպորտային մեկնաբան էի, եւ մեր սպորտի այն ժամանակվա հայրերը այնքան տհազ էին, որ չհասկացան ով է Կասպարովը։ Նրան ասեցին ոչ, մենք ձեզ կտանք մեկ սենյականուց բնակարան, հետո տեսնենք, եթե դառնաք աշխարհի չեմպիոն, կավելացրինք եւս մեկը։ Եվ նրա մայրը Կլարա Շահյանն ասաց, որ ամեն ինչ պայեք ձեզ, մեր ոդկա այլևս Հայաստանում չի լինի։ Վերցրեց իր որդուն ու գնաց։ Եվ այդ տխմարների պատճառով մենք կորցրեցինք Հայաստանցի արդեն աշխարհի չեմպիոնի 13-րդ չեմպիոնը։ Նույնը հիմա է կատարվում։ Որովհետև երբ որ ղեկավարում են տահաս մարդիկ, ոչ բանի մարդ, երբ որ իշխանությանը գալիս են մարդիկ, որոնք դրա իրավունքը չունեն, դա սարսափելի է։ Ես 47 տարիների ընթացքում ինչ լրագրության մեջ եմ, միշտ ապշել եմ, ոնց կարող է մեր ազգը, որ այդքան հանճարեղ մարդիկ է տալիս, նաև այդքան ոչ բանի մարդ, տահաս ղեկավարներ տալ։ Էլ չեմ խոսում նախկին երկրորդ եւ երրորդ նախագահների մասին, որոնք անօրինական եկան եւ դարձան Հայաստանի նախագահ, պարզապես զավթեցին իշխանությունը։ Արդյունքն էլ տեսակ ինչ եղավ։ Այդպես չի, պարոն Ղուկասյան։ Միանշանակ այդպես է, ես զուտ երկու բառ ավելացնեմ, սա երկարամյա բացասական ընտրության արդյունքն է։ Отрицательный отбор ռուսերեն ասած, հա, բնականաբար, եթե դու քո այգուց
լավ բարձր պտղաբեր ծառները կտրես քոքից դենքցես, թողնես մենակ տկար բերք չտվող հա ծառները, հա բնականաբար հա կոմոդ լինելու է այդ արդյունքը, որը մեզ մոտ եղավ այս 30 տարվա ընթացքում այդ բացասական ընտրությունը կատարելու արդյունքում, հա ունեինք այն ինչ որ ունեինք։ Պարոն Հարությունյան, ես անկեղծ ասած շատ ուրախ եմ այսօրվա մեր հանդիպման համար, որտեղ այսօր դուք հնարավորություն ստացաք ոչ միայն ծանոթանալու, այլ կարծում եմ նաև երևի պարոն Ամատունին էլ կհաստատի, պարոն Ղուկասյանն էլ, որ առաջիկա համագործակցության հրաշալի հնարավորություն կա զարգացնելու, իրագործելու այն նախագծերը, որոնց մասին մեր գործարարները խոսում են։ Այդպես է։ Իհարկե, այդպես է, ցանկացած հայ հանդիպելուց միշտ պետք է մտածեն արդեն նոր գաղափարի եւ երկրի զարգացման համար։ Եվ նաեւ ես կուզենայի ավելացնել, որ իմ ծանոթ բարեկամներից, իմ համերկրացիներից շատերը եղել են Բարսելոնայում եւ երկչույի Անահիտ Սահակյան եւ ժամանակ առ ժամանակ համերգներով փորձել են եւ Բարսելոնայում շատ ուժեղ մեծ ընդունելություն է եղել։ Ես ուզում եմ ասել, եկեք որ ասում պետությանը, ղեկավարությանը հանգիստ թողնենք, ամեն մեկից ինչ գործ հասնում է, ամեն մեկս մեր գործը անենք, ամեն մեկս մի հատ ծառ տնկենք, մի հատ մոմ վառենք, թե չէ քննադատել, ոնց որ այսօր մեր հայ ժողովրդի արդեն մեծամասնությունը դարել է քաղաքական գործիչ, ամեն մեկը գիտի ոնց անի, բայց ինքը ոչինչ չի անում։ Ամեն մեկս մեր գործն անենք, պարոն Հուշյան, եւ օրինակ ծառայենք։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած այդ քաղաքական խնդիրների հետ կապված, ղեկավարները կգան կգնան։ Կլինի մի ժամանակ լավ, մի ժամանակ վատ։ Ժողովուրդը միշտ մնայուն է, իր բոլոր սկզբունքներով հանդերձ։ Ուղղակի օգտվելով առիթից ես կուզենայի ասել, որ մենք Հայաստանի Հանրապետության անվտանգության եւ Արցախի Հանրապետության անվտանգության հարցում լինենք բոլորս միակարծիք։ Դա լինի Հանրապետության առաջին նախագահ, երկրորդ, երրորդ, չորրորդ, վարչապետ եւ ժողովուրդ։ Երբ որ հարցը վերաբերում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը եւ Արցախի Հանրապետության անվտանգությանը, ես կոչ եմ անում մեր բիզնեսմեններին եւ մեր սփյուռքահայերին եւ հայ ժողովրդին, որ բոլորս համախմբվենք, որ մեր փրկությունը մեր միասնության մեջ է։ Եղավ, հրաշալի է, ես ում շնորհակալություն հայտնել ձեր բոլորիդ, մեզ հատկացված ժամանակից նույնիսկ 10 րոպե ավելի մենք զրուցեցինք, բայց կարծում եմ, որ այդքանով չենք ավարտում, մեկ ամիս հետո էլ առաջարկում եմ, եթե ոչ նույն կազմով, ապա պարբերաբար հանդիպենք, այո, խոսենք հարցերի մասին։ Շնորհակալություն իսկապես, որ եկաք, ձերի բարեկամներ, հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք գյուղատնտեսության նախկին փոխնախարար Աշոտ Հարությունյանին եւ երկու հրաշալի գործարարների Գոռ Ամատոնուն եւ Արտակ Ղուկասյանին։ Եկեք մենք էլ, ինչպես ասեց պարոն Հարությունյանը, լինենք միասնական, հավատանք եւ հուսանք, որ մոտ ապագայում ամեն ինչ շատ լավ է լինելու։ Այսօր այսքանը, ցտեսություն։ LG սպասք լվացող մեքենաներում օգտագործվող TrueSteam տեխնոլոգիայի հիմքում ընկած է տաք ինտենսիվ գոլորշու օգտագործումը, որն ապահովում է սպասքի մակերևույթի հակավիրուսային մշակումն ու լիարժեք լվացումն անգամ սննդի կոշտ մասնիկներից։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։